Ահա, ալո, բարև ձեզ, բարև ձեզ, ալո։ Պրյամիկոյ էֆիրի բիլցևի Զարթոնք Բզնունի։ Ես կրկին խնդրեմ, ԱԺ-ի շենքի մոտ եմ։ Ուրեմն մտա ներս, մեկ էլ մարդ չկա։ Вообще մարդ չկար։ Մի քանի հոգի քպայական էին, и всё։ Հա, մեկին մոտիկ ասացի, լավ, մտել եմ, մի բան հարցնեմ, էլի։ Մոտիկացա մեկին, այդ քպայականներից, ասացի, մի հատ հարց կարող եմ տալ։ Մեկ էլ սենց անում, չէ, նախկիններն են մեղավոր։ Այ մարդ, ասում եմ, հասկացանք։ Մի հատ հարց ունեմ տալու, էլի, ասում ասա։ Ասում եմ, ապագա կա։ Ասում եմ, դե, в принципе, մեր համար կա, քո համար չգիտեմ, այ քյալ։ Հա, տենց ուրախ-ուրախ դուրս եկա, մի հատ պահակ կա ստե, այդ պահակն էր։ Մոտիկցա, ասում եմ, ախպեր, բան, ստե մի հատ հարց էի ուզում ճշտել, ասում եմ, ինչ հարց։ Ասում եմ, բան, ներքին բողոք ունեմ, էլի, ոնց որ մտածում եմ, որ, բան, արդարություն եմ ուզում, էլի, ստեղից։ Մեկ էս պահակը սենց անում, արդարություն չկա։ Ասի, ոնց թե, վայ քարա։ Ասում եմ, այդ պահակին պիտի շուտվանից տեսած լինի, էս ինչ խայտառակություն արա։ Հա, մտա էս այգի, էս հետևի, հա, մի քիչ մոտս բան կար, էլի, իմպիչմենտ կար, հա, էլ չէի դիմանում, էլի, մտա էս այգում արեցի, իմպիչմենտեցի, տենց, օբշի, հա, հիմա էլ, փաստորեն, հա, էդ ոնց, այ քեզ բան։